44-օրյա պատերազմում 5-րդ Շարասյան դավաճանների լրտեսների մասին շաբաթների առաջ աղմկահարույց հայտարարություն արած վարչապետը երեկ էլ կառավարություն խորհրդան հարցուպատասխանին անդրադարձավ ենթադրյալ դավաճանության դեպքերին։ Նիկոլ Փաշինյանը շեշտեց, չի պնդում այլ իր ձևակերպմամբ վերլուծական հետևություն է անում, թե պատերազմի ընթացքում բարձրաստիճան զինվորականների շրջանում այլ երկրների հավաքագրած գործակալներ կային։ Քանի որ ենթադրում եմ ինքը մի տեղից է հրաման ստացել, որտեղից հրաման ստացած լինելու փաստը խոստովանելու պարագայում ինքը ավելի լուրջ մեղադրանք կստանա, այսինքն կստանա լրտեսի, հայրենիքի դավաճանի մեղադրանք, ինքը ասում է մեղավոր եմ, ինձ ամփոփության համար դատեք։ Փաշինյանը ենթադրյալ դավաճանության դեպքերին անդրադարձավ պատասխանելով իշխանական Անդրանիկ Քոչարյանի հարցին. Ինչն էր վարչապետին հիմք տվել շաբաթներ առաջ պնդելու, թե 44-օրյա պատերազմի ժամանակ 5-րդ Շարասյուն է գործել։ Վարչապետը մարտի 14-ի ասուլիսի ընթացքում հայտարարել Արելեր, թե պատերազմի պարտության պատճառը բանակում գործած 5-րդ Շարասյունն է, առանց հստակեցնելու ինչի մասին է խոսքը, որտեղից իրեն նման տեղեկություններ։ Սա իմ համոզմունքն է մի շարք փաստերի վերլուծության արդյունքում։ Մինչ ընդդիմադիրները համարում են, որ նախքան կոնկրետ գործերով դատավճիռները վարչապետի այս հայտարարությունները կարող են հարվածել զինուժին ու որ սա սեփական պատասխանատվությունից խույս տալու փորձ է, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն էլ պնդել էր, թե պատերազմի ընթացքում ամենօրյա սխալ տեղեկատվություն է տրվել, նաև հոգու թշնամու։ Սուրեն Պապիկյանի կարծիքով դա արվել է դրսի դրդմամբ, նա սակայն, ինչպես Փաշինյանը, այլ մանրամասներ չէր ներկայացրել, հորդորել էր սպասել դատավճիռներին։ Փաշինյանը եկել սակայն անդրադառնալով 5-րդ Շարասյան թեմային, այս անգամ արդեն մի քանի օր առաջ հեռուստատեսությամբ տեսած քրեական գործի մասին պատմեց։ Իր զինվորական բարձրաստիճան չին օգտագործելով բարձունքը հետ է հանձնում։ Ու պրոբլեմը դա չի, պրոբլեմն այն է, որ չկա բացատրություն, ինչի։ Մենք գործ ունենք ամերիկացիական կանխավարկածի հետ, այսինքն անձի մեղավորությունը չի հիմնավորվել, այսպայն ընդհանրապես սա վարկածի մակարդակի բան է։ Փաշինյանը 44-օրյա պատերազմի վերջին երկու շաբաթներին Արցախի պաշտպանության բանակը ղեկավարած Միքայել Արզումանյանի քրեական գործի մասին է ազգային ժողովի ամբիոնից խոսել, ասում է բանտում գտնվող գեներալ լեյտենանտի պաշտպանը։ Արզումանյանը մեղադրվում է պատերազմի առաջին օրերին Թալիշի Արեգա Բարձունքը եւ հարակից մարտական դիրքերն ազատագրած անձնակազմին նահանջի հրաման տալու համար։ Նախկին պաշտոնյան այդ ժամանակ հետախուզության գլխավոր վարչության պետի տեղակալներ։ Պնդել եմ ու նորից պնդում եմ, Արեգա Սարը հետ գրաված չի եղել։ Արեգա Սարում եղել են որոշակի աջակցություններ, դրան զուգահեռ հակառակորդ իր ուժերն ավելացրել եւ այնտեղ որոշակի գործընթացներ են տեղի ունեցել, որի մեղավորությունը բացարձակապես Միքայել Արզումանյանին է, չի՞։ Մյուսը արդեն Շուշիի եւ հարակից շրջանների պաշտպանության կազմակերպման ընթացքում զինվորական պաշտոնական ամփոփության մեղադրանքն է։ Արզումանյանը այդ ժամանակ արդեն Արցախի պաշտպանության բանակի հրամանատարն էր։ Արելա առավելագույն է, ինչ հնարավոր էր եւ դրա վերաբերյալ կան իրավասու պաշտոնյաների ցուցմունքներ, այլ ոչ թե ինչ-որ անձանց, ովքեր որ ընդհանրապես ստեղ իրավասություն չունեն։ Երեմ Սարգսյանը կարծում է, Փաշինյանի հայտարարությունն արդեն կարող է կաշկանդել դատավորներին գործը քննելու ընթացքում։ Ըստ պաշտպանի, վարչապետի հայտարարության պստեյության արդեն խախտվել է արդար դատաքննության իրավունքը։ Սարգսյանը համոզված է, գործը ի սկզբանե ուղղորդված է եղել։ Արզումանյանը չի ընդունում մեղադրանքները։ Երեմ Սարգսյանը պնդում է, որ իրավապահները Փաշինյանին տարբեր քրեական գործերի նախաքննական գաղտնիքներ են զեկուցում, ասում է, այդ մասին ինքն ու իր գործընկեր փաստաբանները մեկ անգամ չէ որ բարձրաձայնել են։ Եվ քանի որ մենք այդ մակարդակի հայտարարություններ ենք անում, դրանից հետո այս հարցը ելույթի ժամանակ հղում կատարեց հանրային հեռուստաընկերության ռեպորտաժին։ Փաշինյանը երեկ հայտարարեց, թե լսել է նաև, որ ոմանք բանակում խուճապ են տարածել եւ նմանատիպ այլ գործողություններ կատարել։ Կրկին առանց անուններ նշելու ու հստակեցնելու, որտեղից են իրեն նման տեղեկություններ հասել։ Պատերազմից ավելի քան 2 տարի անց դեռ պետական դավաճանության դեպքերով ուժի մեջ մտած դատավճիռ չկա։ Դատախազությունից ազատության հարցմանի պատասխան հայտնում են 2020-2022 թվականներին ԱԱՑ քնչական դեպարտամենտում քննվել է պետական դավաճանության 20 վարույթ։ Դրանցից 13-ը 22 անձի վերաբերյալ ուղարկվել է դատարան։ 7 քրեական վարույթ 34-ի վերաբերյալ ընթացքի մեջ է։